Վրաստանի ֆինանսների նախարարության քնչական ծառայությունը Թբիլիսի եւ Ռուսթավի քաղաքներում արգրավել է ավելի քան 4000 տուփ առանց ակցիզի ծխախոտ եւ ծխախոտային ապրանք։ Մի քանի մեքենայից հայտնաբերվել է 2000-ից ավելի մի քանի անուն առանց ակցիզի ծխախոտ եւ էլեկտրոնային ծխախոտների համար նախատեսված 5 ապրանքանիշի 1800-ից ավելի ծխախոտանյութի տուփ։ Մաքսանեն ապրանքի ընդհանուր արժեքն ավելի քան 14000 լարի է։ Հարուցված քրեական գործով մեղավորներին 4-ից 6 տարվա ազատազրկում է սպառնում։ Հիշեցնենք, Վրաստանում այս տարվա ընթացքում ծխախոտն արդեն 2 անգամ հանկացել է, առաջինը հունվարի սկզբին 0.5 տասնորդական լարիով, երկրորդ անգամ այս շաբաթվա սկզբին նույնպես միջինը 0.5 լարիով։ Թանկացման պատճառը Վրաստանի խորհրդարանի կողմից 2018-ի դեկտեմբերին հարկային օրենսգրքում կատարված փոփոխություններն են, որոնց արդյունքում 10-ից 30%-ով ավելացել է ծխախոտային հարկը։ Իշխանությունն ասում է, որ այս կերպ փորձում է պայքարել ծխախոտային կախվածության դեմ, ընդդիմախոսներն ընդհակառակը հավաստիացնում են, որ երկրում ծխախոտի գնաճը հանգեցնելու է մաքսանենք ճանապարհով ապրանքի ավելացմանը։